Մաշլա Թովմասյան YouTube-յան էջերով իմ հյուրն է Լարիսա Ալավերդյանը։ Բարև ձեզ, Տիկին Ալավերդյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեր թույլ տվությամբ ես ուզում եմ մեր խոսքը սկսել անդրադառնալով գեներալի Խաչատուրովին, որ հիմա կալանքի տակ է։ Մենք այսպեսի մի վատ բան ունենք, չէ՞, մարդը արդեն հենց որ փակում են, կալանավորում են, մեկ երկու դրա մասին խոսում ենք, հետո մենք բոլորս մոռանում ենք դրա մասին, այդ անձանց մասին, այնպես չի, որ մենք այսպիսի գեներալներ, այսպիսի նվիրալներ շատ ունենք, խոսքը վերաբերում է գեներալ Խաչատուրովին և պարոն Աշոտյանին և Միքայել Արզումանյանին, որ ևս անհայտ է ինչու, ինչպես մարդիկ դավաճանաբար հանձնում են Շուշին, հետո ինչ իրենց մեղավորներ են պետք և այդ ամեն ինչը վարտում են գեներալների վրա։ Օրերս գրավում էր արել Ռուբեն Մելքոնյանը, իրավապաշտպան, զրույցը բնականաբար Հայաստանի և հայության առջև ծառացած գոյթերաբանական խնդիրների մասին էր, հանդիպել է իրեն և իր դիտարկումները ես տեսա ինտելեկտուալ գեներալի, խոսքը Խաչատուրովի մասին է, ով բանտային պայմաններում անդադար ընթերցում է տարբեր թեմաների նվիրված գիտական գրքեր, ես տեսա ստրատեգ գեներալի, ով բանտային պայմաններում աշխատում է տարատեսակ քարտեզների վրա և մշակում տեսություններ, ես տեսա մտածող գեներալի, ով մեկ վայրկյան անգամ չի դադարում մտածել Հայաստանի և Արցախի Հանրապետության և նրան առջև ծառացած մարտահրավերների մասին սկսած խաղաղության պայմանագրից մինչև այսպես կոչված անկլավների խնդիր և դրանց գործանալար հետևանքները։ Ես տեսա հպարտ անկոտրում գեներալ Խաչատուրովին, ով հեգնական ժպիտով իր սպայական պատվի բարձունքից է նայում իրեն ազատազրկման տարած այս ամբողջ գործընթացին և դրա մանր ու մեծ դերակատարներին, ես տեսա իր սկզբունքներին և հայրենիքի հանդեպ ունեցած պարտականությունը և գիտակցության հավատարիմ գեներալ Խաչատուրովին, ով դրանք պաշտպանելու հարցում կարծես ինքն իրեն տվել է նիշագով ազատ հրամանը և խստորեն հետևում է դրան։ Ի վերջո ես տեսա ազատ Խաչատուրով գեներալին հոգեպես և գաղափարապես ազատ քաղաքացու ու հայի, ով կալանավայրի խցում ավելի ազատ է, քան իրեն շկեղ աշխատասենյակների և ճող մունդիրների մեջ գտնվող շատ շատ էրի։ Խաչատուրովի մասին է խոսքը, ի աջակցություն, ի պաշտպանություն Խաչատուրովի, բայց նաև մի դիտարկում էր Տիկին Ալավերդյան, ես ասեմ, որ դուք հետո ազատ անդրադառնաք, տեսեք, մենք ասում ենք, հիշում եք, որ Սյունեցի տղաներին կոտրում էր և այն ժամանակ մենք էստեղ անդրադառնում ենք, օրերով է թեմային անդրադառնում ենք և ասում ենք, մեր տղաները պինդ են և ասում ենք, տակ անկախնդիր ունի, Սյունիքն է ուզում ազնել, Սյունիքի կամային տղերքին է կոտրում առաջին հերթին, բայց նաև մենք պետք է հասկանանք, ես ճիշտ ասեմ, այդքան էլ համաձայն չեմ, ես վստահ եմ վաղ ինչ եղավ Արուշը կանգնելու է այդտեղ, վստահ եմ, ինքը խրամատի տղա է, ինքը սահմանի տղա է, ինքը իրենք կանգնելու են, մի վայրկյան ես չեմ կասկացում, որ այդպիսի տղաներ են, կարող է այսպես, ինչու այլ լավ ասեցիք, որ ասում եք կոտրեցին, տեսեք, իրենք էլ մենք չպիտի նստենք ու ասենք ես տղերք ես, ես տղերք ես, միշտ ասում եմ, հոբոլորը պարտավոր չեն ծնվել Գարեգին Նժդերներ, ի վերջո, ասենք, և ես ճիշտ ասած կալանավարերից մեկը եկել էր և այնպիսի մի տղա անունը չեմ ուզում տալ, որտև ինքը դրա մասին բարձրաձայն երբեք չի խոսել, դու գիտեք ինձ սարսափելի պայմաններում եմ պահել, որ իրենք իրենցից մեկի, որ ընդհանրապես մարդ չի տեսել և ասում է աթոռները շարում ենք իրար վրա, վերևում մի հատ պատուհան էր, գոռում, բղավում ենք, որ մարդկային մի ձայն լսենք, թույլ չեն տվել սափրվել, թույլ չեն տվել լողանալ, հակահիգենիկ բան, այսինքն այս տակակները ամեն ինչի վիճակ են և գիտեք, մենք չպիտի ասենք, դե մենք եկեք նստենք, դե ոչինչ, տղերքը կդիմանան, չէ, մենք պիտի ամեն ինչ անենք, որ այս տղաները, այս գեներալները ազատության մեջ լինեն։ Դուք գրեք նեց մի թեմա այ վերջում ասեցիք, որի մասին ես հա փնտրում էի, որ անպայման պետի խոսեմ, դա ուր են այդ մարմինները հասարակական վերահսկողության, որոնք այդ կան ակտիվ էին, գիտեք, մենք մասնակցել ենք մեր կազմակերպության հանդես, չէ, մենք մասնակցել ենք օրենքով, մենք ստեղծել ենք այնպիսի մարմին, որտեղ որ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները ունեին այնպիսի մանդատ, որ ցանկացած ժամին, ցանկացած վայր երկու հոգի այդ հանձնաժողովից իրավունք ունեին մտնեին ցանկացած փակ տեղ։ Ո՞ր է հիմա այդ մարմինը։ Բա այդքան իրոք ջանք տապեցիք, այդպես չի եղել, գիտեք, որ հալածյուղի պես ընդունվել է։
մենք դար պաստորեն մենք տարածաշրջանում հարավային Կովկասում մենք առաջինն ենք եղել, որ այդպիսի օրենք ենք ընդունել։ Ուր է հանրային խորհուրդը սահմանադրական մարմինը։ Սահմանադրական չէ, ես գիտեմ, որ ինքը հրաժարական է, ոնց որ ինքը չի նախա։ Ուր է ընդհանրապես այդտեղ շատ ակտիվ Դանիել Լեոնիսյանը անդամ է, այդտեղ 40-ից ավել կարկարուն դեմքեր են մշակութային գիտության եւ հանրային խորհուրդը դա կրկնում եմ, ի տարբերություն այն իմաստ մարմնի, որը պետք է քրեակատարողականը վերահսկի, դա օրենքով է եղել։ Իսկ հանրային խորհուրդը դա սահմանադրական մարմին է, սահմանադրական մարմին է, նույն չափ սահմանադրական մարմին է, ինչպես մարդու իրավունքների պաշտպանը։ Հիմա դες թողնեմ մի կողմ մարդու իրավունքների պաշտպանին, ուր են այդ մարմինները։ Եվ դրա համար այն ինչ որ դուք ասում եք, սրտից սարուն եք ատում։ Մենք 90-ական թվականներին զբաղվել ենք այդ քրեակատարողական հիմնարկներով, այդ նախնական կալանքի վայրերով, որ ձեր ասած այդպիսի անմարդկային վիճակը չլինի։ Հիմա ինչ եղավ։ Ափսոս թույլ չի տալի, ես կասեմ, ինքը քաղաքական գործի չէ, թե ինչ ստորագույն բաներ են արել, ինչ պայմաններում են պահում։ Այնպես որ մենք պետք է չմոռանանք, գեներալը Խաչատուրովը ուժեղակը դիմանա, մարդ է, չէ՞։ Չէ, չէ, նայեք, նայեք, ուրեմն նախ եւ առաջ։ Դա Մարշուտյանը ուժեղակը դիմանա։ Նախ եւ առաջ ձեր ասածը խոսում է նրա մասին, որ քաղաքացիական հասարակությունը դուրս է մղված ընդհանրապես ժամանակակից պետության այդ ստրուկտուրաներից, ուղղակի։ Գիտեք, մենք միջև անգամ մշակել ենք արդեն, թե ինչպես պետք է վերահսկվի օրինակ ազգային անվտանգության ծառայությունը։ Կային երկու խորհուրդ, որոնք որ վերստուգիչ այդպես աշխատանքներ էին անում եւ հսկում էին բանակը։ Հիմա ուր են այդ բոլոր կազմակերպությունները, ուր են այդ նրանք, ովքեր որ մեկին ես տեսնում, հենց որ կառավարությունը մի բան է անում, նույն այդ անվտանգության խորհուրդի մեկ էլ ակտիվ, այսպես ասած, կազմակերպությունները դիմում են ևս այդտեղ և կրկնում են այն, ինչ որ ինչով դիմել է Հայաստանի կառավարությունը։ Ամոթ է, որովհետև ես երբևիցե չեմ ասել ոչ մեկին գրանտակեր։ Գիտեք, հասարակական կազմակերպություն իր աշխատանքի համար պետք է անպայման ունեն աշխատակազմ, ինչ-որ պայմաններ եւ այլն, եւ գումար պետք է ծախսի։ Ես ուղղակի կոչ եմ անում ձեզ, այդ գումարները մի վատնեք, արդեն ստացել եք գումարը, աշխատեք, ամոթ է, դուք էլ եք մասնակցել այդ իմ ասած բոլոր մարմինների ստեղծմանը։ Ձեր գեներալ Միքայել Արզումանյանը նստած է, ձեր գեներալ Խաչատուրովը նստած է, ձեր թիմի քաղաքական գործիչ Աշոտյանը նստած է, այսինքն ծավտուն չկա, ձեր ընտրված քաղաքապետը նստած է, ոչ դրա մասին։ Նայեք, Ռուբեն Մելքոնյանը կների պետք է ճակերտներով այդպես բոլոր մեղքերը գեներալ Խաչատուրովի ասելա, նա հերոս է, նա արժանապատվություն ունի, նա խելացի է, նա ռազմավարական մտածելակերպ ունի, նա հայրենիք ունի, նա հուլիսին 20 թվականին, որտեղ իրեն ուղարկել են, ինձ համար մինչ այսօր մութ նպատակներով, նա կարողացել է պատվով դուրս գա այդ վիճակից և միջև անգամ ստիպված է եղել վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ձոնի այն բանակը, որ ինքը ստացել է նախկիններից։ Հիմա այսօր բոլորդ մոռանում եք, ես հիշեցնեմ, 20 թվականին հուլիսի նույն այդ տանձը, որը հիմա անընդհատ ասում է, որ չկար բանակ, այդ չկար, այն չկար, նա ձոնում էր այդ բանակը, բրերով ինքը բաժանում էր թե շքանշաններ, թե հերոսի կոչումներ, միջև անգամ ես կարդացել եմ, որ ինքը այնքան հերոսի կոչում ատվել, ինչքան որ ամբողջ ազգային ազատագրական պատերազմի ժամանակ, այսինքն ես դա կարևորում, դա ես առանձին եմ ընդգծում, չեմ համարում թեմայից դուրս, այսինքն վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը իր շրթերով հստակեցրել է, որ նախկիններից ինքը ստացել է
Հրաշալի բանակ։ Հրաշալի, ամուր, մարդունակ, տարածաշրջանի ամուր, կրկնում եմ, դա ես չէ որ ասում, ես իդեպ քննադատողներից եմ միշտ եղել, ասել եմ ես էլ պետք է անենք բանակում, ես էլ պետք է անենք, ես էլ պետք է անենք, միշտ կանգնած եմ եղել, որ մենք պետք է ունենանք շատ ավելի ավելի ուժ, բայց այդ անձի համար դա օրինակելի եւ պարգևատրումների եւ շքանշանների արժանի բանակ է եղել, ինքը այդ բանակը ստացել է նախկիններից եւ հետագայում, երբ որ ինքը այդ պայմանավոր բաց, այսպես ասած ագրեսիայի ժամանակ եւ դրանից հետո սկսել է խոսել հակառակը, շատ կներեք, իհարկե դա իր բնավորության, այսպես ասած, գիծ է, այսօր մի բան ասել բաղմյուս, բայց կներեք դուք լսարանը, դուք ինչ եք նույն բանը անում, ասելա չէ մր լավ բանակ է, հիմա երբ որ հետո ասում ա լավը չի, ինչու չեք ասում, չէ այդպես չի, իրականում լավ բանակ է ստացել, այն ինչ որ տեղի ունեցել դա ամբողջովին այս աշխատակազմի եւ վարչակազմի ես 6 միլիարդի զենք եմ տարել, դուք պատկերացնեք ուրեմն ինչքան է ավիրվել, ինչքան են օգտագործել, ինչքան է մնացել, դեռ պլյուս դրան 6 միլիարդ էլ Ալիևը տարել ա, ուրեմն ինչքան զենք ենք մենք ունեցել։ Նայեք, կներիք, Ալիևը չլինի, Մամեդովը լինի, եթե զենքը թողնում են, պտի չի վերցնի։ Դե չէ, ուզում եմ ասեմ, ունեցել ենք, չէ։ Չէ, ոչ ունեցել չէ, Նիկոլը չի ձեռք բերել, չէ, դա նախկինը ասում, ես էլի եմ ասում, 44 օր դիմադրությունը այն դեպքում, երբ որ պայմանավորվածություն է եղել, որ այդ պատերազմը մի քանի օրվա մեջ պետք է ավարտվի եւ ամեն ինչը թողնվի, դա խոսում է բանակի կների գեներալների, հրամանատարների, շարքային զինվորների, այո, շարքային զինվորների։ Գիտեք, ես եմ ասում, որի հետ շատ շատերը, հետ մասնակիցներն են, շարքային տղաները, որոնք, այսպես ասած, մասնակցել են, դիմում են, խոսում են, կիսում են եւ այլն։ Եվ ամեն անգամ ես ապշում եմ, որ այդ մարդիկ այդ պայմաններում ինչ հերոսական գործեր են այն, որում այդ տղաները չեն պատմում իրենց մասին, իրենք պատմում են իրենց ընկերների մասին, այսինքն այդպես չի, որ գլուխ է գող։ Իդե, առաջին այս Օնիկ Ասվանյանի խոսքերն են, այսպես առանձնազրույցի ժամանակ մի անգամ 4-5 օր, գիտեք ոնց են մերոնք դիմադրել հենց այդ ցինվոր։ Ոչ մի, նայեք միջազգային փորձագետները ռազմական եւս ընդգծում են, որ երբ որ շատ անգամ ժողովուրդն ասում է, դե ինչ անենք, մեզ վրա 5 պետությունը, ռազմական փորձագետները ասում են, այդ պայմաններում, երբ որ մասնակցել է ուղղակի Թուրքիան, ուղղակի ընդգրկել է այդ միջազգային բոլոր այդ թափթփուկներին, երբ որ մասնակցել է Իսրայելը օգնել է, երբ որ Պակիստանը օգնել է, երբ որ այլոք օգնել են, այդ պարագայում ռազմական փորձագետները հիանում են եւ ասում են 44 օր ժամանակակից պատերազմի, ժամանակակից այդ ձենքը, այո, դա դիմունքից դավաճված այդտեղից, հիմա այն ինչ որ արվում է ձեր թվարկած մարդկանց դեմ, դա պատժում են իրենց արժանիքների համար, որոնք որ այս իշխանության համար ընդունելի չեն, իրենց համար ընդունելի է տեսակը, լինի գեներալիտետ, լինի այն տեսակը, որ վայ, մարդն վերջացավ, ամեն ինչ վերջացավ, ինչ մեզ ասել եղա։ Չգիտեք, չկայացած ունեն, ատում են բոլոր կայացած մարդկանց, բոլոր ուժեղ մարդկանց, բոլոր ինտելեկտուալ մարդկանց, չէ, իրենք տեսակի ատում են։ Գրիգորի Խաչատուրովի պաշտպանության կներեք, ես միշտ ասում եմ, ձեզ էլ եմ ասել, ես մտնելու եմ ինտելեկտը Արմեն Գրիգորյանի դեմ, այնտեղ չեն բավարարում ինտելեկտը, ազնվությունը դեռ կերակրական, դա քաղաքական սպանություն է գնահատվել, անպայման գնահատվել այդպես տարիներ հետո, բայց խոսքը դրան մասին չի, այլ փաստորեն կրկնում եմ, Ռուբեն Մելքոնյանը թվարկել է բոլոր այն արժանիքները, որոնց համար այս իշխանությունը պետք է իրեն պատժի, եւ նա փաստորեն արել է այն, ինչ որ դատապարտված է համաշխարհային պրակտիկայում, նա օգտագործում է նախնական կալանքը որպես պատժամիջոց, որովհետեւ նախնական կալանքը նշանակում են արագ ինչ որ բացահայտումներ անելու համար, մենք տեսնում ենք նրանք ոչ էլ քաշվում են, ոչ էլ բացատրություն են տալիս, օրինակի համար փաստաբանները ամեն անգամ փաստում են, որ որևէ մի գործողություն չի արվում այդ ընթացքում, այսինքն կրկնում եմ, դա ամենա ցածր մակարդակի
իշխանաբանորներին ներհատուկ է, երբ որ նրանք նախնական կալանքը, որպես ճիշտ ձև, որ կարողանան այդ ժամանակ օգտագործեն եւ քննեն նախաքննություն անցկացնեն, նրանք օգտագործում են ինչպես պատժամիջոց, եւ ձեր ասածը թե ինչպես են վերաբերվում եւ ինչպես են դա պահում, դա նշանակում է, որ այս ոչ թե զուտ իշխանությունը ես անունը տամ մենակ մի մարդու, այն վայրերում, որտեղ կա պատասխանատու անձ, նրանք պետք է, մեկ է, նրանք կանչվելու են, դաժան եւ արժանապատվությունը նսեմացնելու համար եւ կտանքների հավասարազոր վերաբերմունքի։ Վերջ, որովհետեւ դա պատժամիջոց չի, մենք չենք կարող ասել դա պատժելու միջոց է, դա վերաբերմունք է, այսինքն կտանքներին հավասարազոր, արժանապատվությունը նսեմացնող եւ անմարդկային վերաբերմունք է ցուցաբերում, այն մարդիկ պետք է պատժվեն, ովքեր ահա այդ քրեակատարողականների ղեկավարը։ Եվ չնստել եւ ասել, կներեք, ոչ միայն քրեակատարողականներ, այլ եւ այլ նախնական կառավարիչներ։ Եվ չնստել եւ ասել, գիտեք, Աշոտյանը պին տղա է կդիմանա, այն ժամանակ Արուշը պին տղա է կդիմանա, գեներալները իա։ Ոստ ի՞նչ է նշանակում։ Գեներալները, իրանք չեն դեր մի րոպե, իրանք պին տղա են, ես խոսքը գնում եմ նրանց, ովքեր լրացյալ են, այդ դա եմ ասում, այդ դրա մասին ասում, դրանք տղա են, աղջիկ են, այդ դա հասկանում, պին դեն թե պին չեն, մենք որևէ մեկը չի կասկածում նրանց պին լինելու, նա կապացուցել են իրենց կյանքով, այլևս իրենք կապացուցել են, ուրեմն այս քննությունը այդ մարդկանց համար քննություն չի, իրենց մարդկային արժանիքների առումով, դա քննություն է բռնել լայն հասարակությունից զատ, այդ մեր իրական, լինի դա մշակութային, ակադեմիական, գիտական, տեխնիկական մտավորականություն, այս ասել Աշոտյանը շատ ավելի բարձր ինտելեկտուալ է, Նիկոլը շատ ավելի հզոր քաղաքական գործիչ է, շատ ավելի ազատ է փակված ժամանակ, հա այդպես է, բայց դա չի նշանակում, որ մենք պիտի այդպես ասենք, որ ասենք դե թող Աշոտյանը նստի։ Չէ, կրկնում եմ, այդ լրությունը համաձայնության նշան է այս իշխանությունների վերաբերմունքի հետ, պետք է դուք ամեն մեկը գլուխը ձեր բարձին դնելու ժամանակ հիշեք, որ դուք մասնակցում եք, կանոնավորված է ձեր գեներալները, չէ՞, դուք մասնակցում եք բոլոր այդ անօրինական եւ հանցանքի բոլոր հատկանիշները պարունակող այդ գործողությունների մեջ, գիտեք, միչեւ դուք չզգաք ձեզ վրա, որ դուք մասնակցում եք դա դրա մեջ, կարող է պատահի ձեզ թվա, որ դե ինչ կա, հիմա վատ օրեր են, էլի ձախորդ օրեր են կգան ու կերթան, ձախորդ օրերը իրենց չեն, նրանք անպայման, դրան պետք է այն ազգի ներկայացիչները, որոնք որ հասկանում են, որ գեներալի ազատապաստորեն անազատության մեջ գտնվելը, դա իրենց պատվի խնդիրն է եւ իրենց արժանապատվությունը նսեմացվում է այս վարչակազմի կողմից։ Հիմա ինչ վերաբերում է այդտեղ, դուք շատ լավ բան ասեցիք, որ ինչպես է զգում իրեն գեներալը, ես շատ անգամ եմ, գիտեք, եղել խուցերում, չեմ մոռանում մեկ ծմահ դատապարտվածի անունը, երբ որ ինքը բերելով օրինակը, որ նրանք, ովքեր որ լռում են և իրենց տեղին պաստորեն իրենք նստած, ինքը ասեց, հիմա ով է ավելի ազատ, նրանք, ովքեր որ փողոցներում փրփրում են, կներեք խոսքի սավան, թե ես, որ ես իմ հոգին, իմ խիղճը ազատ է և մաքուր։ Եվ այս առումով այո, շատ լավ գրառում է, որովհետև այն մարդիկ, ովքեր որ հասկանում են ինչի համար են իրենց այս վարչակազմի ներկայացները պատժում, պետք է ձեզ ասեմ, որ դա պատիժ է օգտագործում նախնական կալանքը, իրենք ավելի ազատ են, քան նրանք, ովքեր իրականացնում են այդ, ուղղակի կրկնում եմ, անօրինական գործողությունները, դա քաղաքական հետապնդում ասելը շատ ավելի քիչ է, քան իրականում, կրկնում եմ, դաժան վերաբերմունքի այդ արգելման և խոշտանգումների արգելման մասին կոնվենցիայով, այդ բոլոր եվրոպական կոնվենցիայի մարդու իրավունքներ և ազատություններ, այդ բոլոր հոդվածներով
նրանք այսպես թե այնպես պետք է կանգնեն դատարանի առջև։ Տեսեք, երբ